Հոկտեմբերի լույս 16-ի գիշերը ժամը 3:40-ին ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության Արաբկիրի պահպանության բաժնի գիշերային ծառայություն իրականացրած կարգախմբերից մեկի ոստիկանները ազատության պողոտայում նկատել են երկու անձի, վերջիններս տեսնելով բարեկային մեքենան փախել են։ Ոստիկանության ծառայողները հետապնդել են և ազատության պողոտա Բաբայան փողոց խաչմերուկներում բռնել նրանց, բռնված անձին դիմադրել են։ Այդ ընթացքում նրանցից մեկը խլել է ոստիկաններից մեկի հաշվեցուցակային ատրճանակը, հարվածել ոստիկանի գլխին, այնուհետև կրակել մյուս ոստիկանի վրա։ Ստացած հրազենային վնասվածքի հետևանքով Արաբկիրի պահպանության բաժնի ոստիկան 38-ամյա Տիգրան Առաքելյանը մահացել է։ Դեպքի ժամերան ցանցագործությունը կատարելու կասկածանքով Պրոշյան գյուղի իրենց տնից հայտնաբերվելու ոստիկանության Քանաքեռ Զեյթուրի բաժին բերման են ենթարկվել 2001 և 2003 թվականներին ծնված եղբայրներ։ Ի դեպ նշենք, որ բերման ենթարկված անձինք նախկինում անցել են անձնական ունեցվածքի գողության փաստերով հարուցված մի շարք քրեական գործերով, եղբայրները ձերբակալվել են։ Վիրավորում ստացած ոստիկանի ընդհանուր վիճակը գնահատվում է կայուն, այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի նյարդավիրաբույժ Ալեքսանդր Վարոսյանը, ով ոստիկանին բուժող բժիշկն է։ Դեպքի մասին ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարն ասել է, որ ոստիկանության վրա ձեռք բարձրացնելը հավասարազոր է պետության վրա ձեռք բարձրացնելուն։ Արման Սարգսյանը այցելել է նաև վիրավորված ոստիկանին։ Եվրոպայի ամենամեծ ընկերությունը Ryanair ավիաընկերությունը մուտք է գործել հայկական շուկա։ Ընկերությունը Հայաստանում պատրաստվում է մոտ 20 միլիոն դոլարի ներդրում անել, նաև աշխատատեղեր ստեղծել։ Հունվարի 14-ին Հայաստանից երկու նոր ուղություն կբացվի դեպի Ռոմ և Միլան, ապրիլից ցանկին կավելանա Բերլինը, իսկ Գյումրիից թռիչներ կիրականացվեն դեպի Մանինգեմ։ Իռլանդական ավիաընկերության գլխավոր խաղակարտը Տոմսերի Էժանությունն է։ Տարեկան միջին կտրվածքով ավիաընկերության Տոմսերի արժեքը կազմում է մոտ 35 եվրո, ավիաընկերության ներկայացուցիչները դեռ հստակին չեն նշել, միաժամանակ խորհուրդ տարով այցելել իրենց հավելված և ծանոթանալ բոլոր սակագներին։ Թռիչքները յուրաքանչյուր ուղղության պլանավորում են շաբաթական երկու անգամ, հետագայում հավելացման միտումով։ Սեպտեմբերի 21-ին անկախության օրը ՀԴՄ կտրոնների վերաբերյալ վերլուծություններից հետո Շիրակի հարկայնի ղեկավարին փոխել են։ Այս մասին այսօր հոկտեմբերի 16-ին կայացած մամուլի հասույթում ասել է պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանը։ Հիշեցնենք, որ վարչապետ Փաշինյանը հայտարարել էր, որ սեպտեմբերի 21-ին Գյումրիում անկախության տոնը նշելու օրը, երբ Երևանից և մարզերից շատ հյուրեր կային քաղաքում, տպվել է նույնքան ՀԴՄ, որքան նախորդ օրերին։ Մենք վարչապետի հանձնարարությամբ ենք ուսումնասիրություն կատարել սեպտեմբերի 6-ից 9-ը, սեպտեմբերի 13-ից 15-ը և սեպտեմբերի 20-ից 22-ը։ Երեք հանգստյան օրեր համեմատել ենք և տեսել ենք, որ օրինակ ամսի 6-ից 9-ը առնչվող ոլորտներում առևտուր, բենզարացականներ, սննդի օբեկներ տպվել է 112,527 կտրոն, ամսի 13-ից 15-ը 118,000 կտրոն, իսկ սեպտեմբերի 20-ից 22-ը տպվել է 115,000 կտրոն, հայտնել է ՊԵԿ-ի նախագահը։